Ես համար 3 տեղի ունեցածը սпасելի էր։ Այս երկրում ինչ էր ասես սпасվելի, հա, որտեղ արդեն միշտ են նման բաներ եղել, հա։ Իշխանապողություն եւ այլ եւ այլ։ Պարոն Գրիգորյան, երեք երկրի ժողովրդին, հա, ժողովուրդը ոնց որոշում են ցել բանեն, հա։ Երեք ինչ որ տեղի ունեցավ, ինչ էր ձեր կարծիքով, ինչ կարող եք ասել։ Համինայնտեպս ժողովրդի կամքներ ու շատ ողջունելիա, որ ժողովուրդն էլ եւ իշխանությունը կարողանում են երկխոսության, որը կոչարինք երկխոսության միջոցով։ Դուք որպես շատ ողջունելիա, որ հանկարծ այլ բաներ չստացվեց, արյուն չթափեց։ Դուք որպես Սերժ Սարգսյանի գլխավորած թիմի անդամ ինչ եք պատասխանում։ Ես երկրապահային նախագահ եմ։ Եթե ճիդես ստանոթանանք, տղա ջան, ինչես ես բանը ասում, պարոն Գրիգորյան, ես ասում եմ, գեներալ եմ, հերոս եմ եւ երկրապահի վետերան եմ։ Ես բոլորի հետ եմ, ես առաջինը զինվորի հետ եմ աշխատում։ Սամանում կանգնած։ Արցախի հետ եմ աշխատում եւ ժողովրդի։ 70,000-ից ավել, 28,000 մենակ պատարին երկրապահ ունենք, 10,000 երիտասարդներ, որոնք ես երկրի անկախ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են։ Ես ով եմ, որ չաշխատեմ։ Երեք դեպքը ինչ է, կպատմեք, պարոն գեներալ, ինչ տեղի ունեցավ։ Կարելամ կարամ ասեմ մանրամասն գիտեմ, բայց գիտեմ, որ իշխոր մի խումբ ոչ թե շարժման ժողովուրդն են էլը, մի խումբ ճոյտի պես, ճոյտականներ հարբած գնացել են քաղաքապետարանի դեմ շլամբողներ, ապրիլյան պատերազմի մասնակից զինվոր բինի վրա տրակած տղեն, ասել որ սա պետակ, այսօր ով փորձի այդ պետության մեջ բան ջարդի, փչացնի կամ վնասի այս երկրին, կամ չաշխատի իր պարտականությունը չկատարի, նա իսկականից թուրք է։ Երկիրը միշտ էլ իշխանությունը, ժողովուրդները կարող են մարդկան չեն հասկացել։ Հիմա հասկանում։ Շարունակեք, ինչ է։ Ինչ է։ Ճանաչարել են, որի արցախում մահացել։ Ոնց է եղա, չեմ անում, ասում են դեղ այդ տղան չի թույլ տվել, դրանք էլ հարբած խմած դանակով 2-3 տեղ մեկը քսիրն են կողքը, դիշերը գնացել հիվանդանոց, մեկը TikTok-ը մահացել է, ասում են։ Մահացել, հա։ Այսինքն շատ ցավալի է, ես կոչ եմ անում, բացի երկխոսության ասում փակ, Նիկոլը լեզվել ունի, պերանել ունի, թիմել ունի, կարմա խոսայել, կարմա ժողովրդին հանել, այդ երկիրը ժողովրդ, այդ ով ում նա ջարդն։ Եթե մարդիկ կան, մեղավորներ են կամ հարդ ու չեն դվել, այո, թող պահանջեն բերեն տան, հետո ոչ մեկ ինչի կարելի, թող դնեն օրենքով, ով ինչ արել է սա, բիլիջի ամեկը, բիլիջիցաներ իր գործանի, ամեկը իրա գործանեն։ Եթե փորձենք մենք այսօր, ես ախորելի ես, ես պրիչում ժողովուրդը, եթե այդ մա, ես ընդհանրապես երկրապահի կողմից ներկայացություն եմ ունեցել հանրապետական կուսակցությունը իմ ցուցակով անունը գրել գնացել, լսեք, երկրորդն ընտրություններ, եթե կտանեն, ուրեմն պիտի գնան, որ պատրաստել ենք, չենք, դու պատրաստ ես։ Դուք իշխող խմբակցության անդամ եք, հանրապետական խմբակցության անդամ եք։ Անդամ եմ, խմբակցության մեջ եմ, բայց անդամ չեմ։ Ես հանրապետական կուսակցության, ես երկրապահ եմ, այն գլխից էլ իմ ընտանիքով, սաղ երկրապահ ենք, իմ երկրապաները սահմանը, ճիշտ է, կուսակցություն, քաղաքական մեջները կան, դաշնակել կա, հնչակել, տարբեր կա, Նիկոլի պանից էլ կան, հանրապետական էլ կան, բայց խառը ժողովուրդ կան։ Ինչ եք կարծում, խորհրդարանը պետք է լուծարվի և նոր ընտրություններ լինեն, դուք ինչ եք կարծում։ Ես համենայն դեպս կարծում եմ, որ մենք խելամիտ ժողովուրդ ենք, եւս անգամ ծեզել եմ ասում, եթե դուք այդ սարինիքը սիրում եք, կոչարեք առանց վիրավորանքի, առանց բանի ու բոլորը, դες ոնց է, ես օրին ես ուրախանում ձեզանով, որ դուք ձեր պարտականությունը կատարում եք, միլիցիաներ, բանակներ, ամեն իշխանություն այսօր ով թեկուզ մի ռոպել մնա, պարտավորը իր պատասխանատվություն կա, նորը կգա, նորը պիտի կատարի։ Շատ լավ, իսկ ընտրությունների հետ կապված կարծում եք պետք է նոր ընտրություններ լինեն խորհրդանի, որտեղ դեսի կորոշի ժողովուրդը, ես ու դու չենք, ես այն անգամ մենք չենք որոշում, որոշումը ովշի այնա բանակցությունը Նիկոլ երեք առաջարկել է, գնալու են բանակցություններ, եթե գտնեն պետք է, եթե այսօր կամ վաղը կամ մի ամիս կամ մի տարի հետո կամ 5 տարի հետո կորոշեն արդեն նորի շարքը։ Պարոն Գրիգորյան, ինչը ստիպեց ամենագլխավոր պատճառը, որ Սերժ Սարգսյանը շատ արագ որոշեց հրաժարական տալ։ Մեկ խելամտությունը, այն անցյալ երկու նախագաների աշիպճեքը թույլ չտվեց։ Դու սաղս մի Սերժին ողջունենք, ես էլ եմ ասում, Սերժը այնքան խելամիտի մարդ էր, այնքան հասկացող, հարգում ժողովրդին եւ երկիր եւ պետությունը եւ Արցախը, մտածեց հանգարց փորձեր, բայց իրոք ասենք ուրիշներ ինչպես փորձեր, պարոն Գրիգորյան, խոսի փորձեր հանգարց կոպիտ բաների գնար, խոսի ասենք ուրիշ մարդ, այո, խոսի այո, կիրառեցին, բայց հիմա տեսա ինքը իշխանամից որոշումը ունեց, որ չեն ուզում ժողովուրդը, ասեց ժողովրդի վլասն է հետ տվեց իրանց, դես չունեմ, շո։
ոչ մի անկողմակալ ձեր գործն արեք։ Ես օրինակ պարտանում եմ, որ դուք էլի առաջնագծում կայացեք, դավայ, ձեր գործն արեք, լավ։